Բարև ձեզ, ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգաժան փոխնախագահ, հարգաժան Տիկին Աբրահամյան, սիրելի քաղաքացիներ, Տիկնայք եւ Պարոնայք, ողջունում եմ Հայաստանի խորհրդարանի նախագահի նախաձեռնությամբ հրավիրված սեփականության իրավունքին նվիրված խորհրդարանական այս լսումների անցկացումը եւ շնորհակալ եմ նաեւ մասնակցության հրավերի համար։ Կարևորում եմ այն բոլոր շեշտադրումները, որոնք քիչ առաջ նշվեցին եւ իմ ելույթում կփորձեմ նաեւ դրանք անդրադառնալ առանձին դետալացված։ Հատուկ ուզում եմ նշել, որ երբ այս գործընթացը սկսվեց, ինքս առաջին օրերից սկսած աշխատել եմ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների առաջին պաշտպանի օրոք, երկրորդ պաշտպանի օրոք, եւ ինքս մասնակցություն եմ ունեցել մարդու իրավունքների պաշտպանների արտահերթ զեկույցների կազմմանը, սահմանադրական դատարան հետագայում ներկայացված դիմումին, բողոքների հիման վրա բազմաթիվ այցեր ենք ունեցել քաղաքացիների տներ, բնակարաններ, եւ ես նաեւ շատերիդ այստեղ ճանաչում եմ անձամբ, եւ կարծում եմ այն խնդիրները, որ կներկայացնեմ, նաեւ բխում են հենց այդ իրավիճակներից։ Հայաստանի սահմանադրությունը երաշխավորում է, որ յուրաքանչյուր ոք ունի օրինական հիմքով ձեռք բերած սեփականությունն իր հայեցողությամբ տիրապետելու, օգտագործելու և տնօրինելու իրավունք։ Սեփականության իրավունքը կարող է սահմանափակվել միայն օրենքով, հանրության շահերի կամ այլոց հիմնական իրավունքների և ազատությունների պաշտպանության նպատակով։ Ոչ ոք չի կարող զրկվել սեփականությունից բացառությամբ դատական կարգով, օրենքով սահմանված դեպքերի։ Սահմանադրությունը նաև նախատեսել է, որ հանրության գերակա շահերի ապահովման նպատակով սեփականության օտարումը կարող է իրականացվել օրենքով սահմանված բացառիկ դեպքերում և կարգով միայն նախնական և համարժեք փոխհատուցմամբ։ Այսինքն, սահմանադրությունը որպես սեփականության օտարման նախապայման նախատեսել է բացառիկ գերակա հանրային շահի առկայությունը և յուրաքանչյուր դեպքում այդ հիմնավորումը, որ առկա է հետապնդվող հանրային շահի բացառիկությունը։ Օրինակ, Երևան քաղաքի կառուցապատման ծրագրերով պարբերաբար առաջ է եկել քաղաքացիների սեփական բնակարանները, շինությունները և հողատարածքները հասարակական կարիքների համար վերցնելու անհրաժեշտությունը։ Այդ անհրաժեշտությունն ինքնին իհարկե արձանագրված է սահմանադրական դատարանի դեռևս 1998 թվականի թիվ 92 որոշմամբ, որ մի դեպքում սեփականատիրոջը սեփականությունից կարող է զրկել միայն դատարանը օրենքով նախատեսված դեպքերում, մյուս դեպքում սեփականության օտարումը հասարակության և պետության կարիքների համար կարող է կատարվել միայն բացառիկ դեպքերում, օրենքի հիման վրա նախնական համարժեք փոխհատուցմամբ, այլ ոչ թե ինչպես արվել էր նախկինում Հայաստանի կառավարության որոշումներով։ Առանձին օրենք, որը պետք է վերաբերեր հատկապես այդ գործընթացին, այդպես էլ չի ընդունվել։ Հղում էր այն ժամանակ պարզապես անթույլատրելի կատարվել քաղաքացիական և հողային օրենսգրքերի դրույթներին։ Այդպիսի օրենքի բացակայության հետևանքով էր, որ այդ գործընթացում զանգվածաբար խախտվել են սեփականատերերի և օգտագործողների իրավունքները, իսկ գործընթացի տնտեսական արդյունքը մարդու իրավունքների պաշտպանի գնահատմամբ եղել է բացասական։ Իհարկե, Երևանի կամ Հայաստանի ցանկացած այլ բնակավայրի բարեկարգումն ու կառուցապատումը ունի կարևոր նշանակություն, սակայն ընդունելի չէ այդ բարեկարգման իրականացումը մարդու հիմնարար իրավունքների կոպիտ խախտումներով, օրենքի անտեսմամբ կամ կոպիտ շրջանցմամբ, բնակչության ունեզրկման, երկրում աղքատության ավելացման հաշվին։ Երևանի կառուցապատման ծրագրերով 2000-ական թվականներից սկսած քաղաքացիների սեփական բնակարանները, շինությունները և հողատարածքները հասարակական կարիքների համար կառավարության որոշումներով ճանաչվել են բացառիկ գերակա հանրային շահ և օտարվել են պետական կարիքների համար հիմնավորմամբ։ Հյուսիսային պողոտա և Կասկադ գլխավոր պողոտա ծրագրերն իրականացվել են հենց այդ ճանապարհով։ Այդ ծրագրերի իրականացման անվան տակ տեղի ունեցել սեփականության վերաբաշխում, անթույլատրելիորեն անարդարացի վերաբաշխում, որի ընթացքում ի հաշիվ հարյուրավոր ընտանիքների ունեզրկման անօրինական շահույթ են ստացել առանձին գործարարներ, և Երևան քաղաքի կենտրոնական հատվածները կենտրոնացվել են առանձին անհատների ձեռքում։ Երևան քաղաքի բարեկարգման ու կառուցապատման լայնածավալ ծրագրի իրականացման հետ կապված քաղաքացիներից վերցվել են նրանց սեփականության կամ օգտագործման իրավունքով պատկանող հողատարածքներն ու բնակարանները, և հարյուրավոր ընտանիքներ դարձել են անօթևան։ Կառավարության այդ որոշմամբ այլևս այդպես էլ չբացահայտվեց պետական կարիք հասկացության բովանդակությունը, չընդունվեց առանձին օրենք, որով սահմանված կլիներ գույքի օտարման բացառիկ կարևորությունն ու նշանակությունը, օտարման գոտին և գերական շահը, հասարակության և պետության այն կարիքները, որոնց բավարարմանը պետք է ուղղված լիներ օտարվող անշարժ գույքը։ Կառավարությունն ինքը սահմանեց նման գոտիներ
եւ որոշում ընդունեց ի կատարումն իր իսկ ընդունած որոշման իրացնողին իրավունք վերապահելով սահմանելու եւ սեփականատիրոջն առաջարկելու հատուցման չափը եւ ապա հենց իր առաջարկը եւ ոչ թե բանակցություններով ձևավորված գինը։ Գործնականում հենց այդպես էլ եղել է։ Իրացնողն ինքն է իր ընտրած գնահատողի միջոցով, օրինակ, միակողմանի գնահատել սեփական տիրոջ գույքը, սեփականության դիմաց տրամադրած փոխհատուցման գումարները ակնհայտորեն համարժեք չեն եղել եւ բավարար չեն եղել անգամ մեկ այլ բնակարան ձեռք բերելու համար։ Կառավարությունը լինելով տվյալ գործարքում կողմ եւ հարաբերությունը կարգավորող իրավական ակտ ընդունող մարմին, մյուս կողմի սեփականատիրոջ նկատմամբ ձեռք է բերել գերադասելի անընդունելի կարգավիճակ եւ սեփականատիրոջ կողմից իր գույքի օտարման կարգն ու պայմանները վիճարկելու դեպքում դատարանը հենվել է կողմ հանդիսացող կառավարության ընդունած իրավական ակտի վրա, այսինքն նման վեճի լուծումը հոգուտ վեճի կողմ հանդիսացող կառավարության արդեն կանխորոշված է եղել։ Իհարկե խոսքը կառավարության չարդարացված առավելության մասին է։ Միաժամանակ, ինչպես օտարվող սեփականության սեփականատերը, այնպես էլ օտարման արդյունքում ազդեցության ենթակա այլ քաղաքացիները, որպես կանոն նախապես պատշաճ կամ ընդհանրապես տեղեկացված չեն եղել եւ մասնակիցը չեն դարձվել համապատասխան որոշումների ընդունմանը, չի իրականացվել անհրաժեշտ քննարկում, ինչը հետագայում հանգեցրել է նրանց գույքային իրավունքների կոպիտ խախտման։ Խնդրահարույցը այն, որ մի քանի տասնյակ ընտանիքներ, մեծ մասը բազմանդամ, որոնք սեփականատերեր են համարվել դեռևս 30-ական, 40-ական թվականներից, դիտվել են միայն որպես տվյալ բնակարանների օգտագործողներ եւ վտարվել են աննշան փոխհատուցմամբ։ Դատարաններն ակնհայտ անարդար անտեսել են իրացնողի ներկայացրած պայմանագրերի միակողմանի կազմված լինելը, բացառապես բավարարել են պայմանագիր կնքելուն հարկադրելու և զբաղեցրած տարածքից վտարելու վերաբերյալ իրացնողի ներկայացրած հայցերը։ Նման վիճակ առաջացել է նաև այն պատճառով, որ մինչև վերահիշալ ծրագրերը կազմելը և գործադրելը չի հստակեցվել վերցնելու ենթակա տարածքների, դրանց վրա գտնվող կառույցների կարգավիճակը։ Դրանց տիրապետողներին հնարավորություն չի տրվել օգտվելու իրենց իրավունքների օրինական ձևակերպման օրենսդրական սկզբունքներից։ Հակառակը, պետական լիազորված մարմինը օգտագործել է իրավունքը բացառող ձևական ընդհանրմենը հիմքերը և նույնիսկ արգելքներ է ստեղծել նման ձևական հիմքերը վերացնելու ճանապարհին։ Ինչպես առ ու վաճարքի պայմանագրի, այնպես էլ փոխհատուցման պայմանագրի դեպքում հատկացվող գումարներից պահվել է 10% եկամտահարկ, անհիմն անտեսելով եկամտահարկի մասին օրենքի այն պահանջը, որ փոխհատուցման գումարը հարկվող եկամտից ենթակա է նվազեցման ամբողջապես։ Նշված գործընթացին առաջվող խնդիրները մշտապես գտնվել են Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի ուշադրության կենտրոնում։ 2004 թվականից սկսած ինքս աշխատանքը սկսել եմ այդ հաստատությունից, և այստեղ ուզում եմ ընդամենը մեկ բան ասել, որ ես շատ լավ հիշում եմ, երբ մենք ստանում էինք ահազանգեր, այն ժամանակ դեռ մեզ համար նույնպես բարդ էր, որովհետև հստակ էլ չկար պատկերացում մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի մասին, բայց մենք անընդհատ կիսականդ բնակարանները քաղաքացիների այցելելով մարդկանց փորձում էինք իրավունքները պաշտպանել, որովհետև ոստիկաններն էին այնտեղ գործողություններ իրականացնում, բայց շատ հաճախ էին նաև կոնֆլիկտային իրավիճակները։ Մենք ես ականատես եմ եղել իրավիճակների, երբ մարդը, օրինակ, գանված լինելով անկողնուն, ընդամենը իր հարազա սեփական բնակարանից չէր ցանկանում հեռանալ, որովհետև պետությունը նաև պատշաճ միջոցներ չէր գործադրել այդ մարդուն անհրաժեշտ համարժեք արժանապատվությանը վայել բնակարանով հատկացնելու համար։ Հետագայում իհարկե այդ դիտարկումների արդյունքները ես անմիջական մասնակցություն եմ ունեցել, կազմել ենք սահմանադրական դատարանին ուղղված դիմում, որով մարդու իրավունքների պաշտպանը դիմեց, դրանից բացի նաև մարդու իրավունքների պաշտպանը հրապարակել է երկրորդ պաշտպանի օրոք, առնվազն 2 հիմնարար փաստաթուղթ, առաջինը արտահերթ հրապարակային զեկույցն էր և երկրորդը արդեն արդար դատաքննությանը վերաբերող հարցերին սեփականության իրավունքի խախտումներին առնչվող մասով։ Ուզում եմ հատուկ նշել, որ 2016 թվականից անձամբ նաև կարևոր նշանակություն ունի հետևյալ հարցը։ Մարդու իրավունքների պաշտպանն այդ ժամանակ կառավարությանն առաջարկել էր դեռևս մարդու իրավունքների առաջին պաշտպանը Երևանի քաղաքապետին պարտավորեցնել վերանայելու հյուսիսային պողոտա և Կասկադ ծրագրի կապակցությամբ կնքված գույքի օտարման բոլոր պայմանագրերը, թույլ տված խախտումները վերացնելու, խախտված իրավունքները վերականգնելու նպատակով։ 2006 թվականի մարտին սահմանադրական փոփոխությունների ուժի մեջ մտնելուց հետո, ինչպես արդեն ասացի, մարդու իրավունքների պաշտպանը դիմեց սահմանադրական դատարան գործընթացի իրագործման դրույթների սահմանադրականությունը որոշելու հարցով։ Ի թիվս այլ փաստարկների,
դիմումը հիմնավորվեց նրանով, որ վիճարկվող իրավական ակտերից եւ ոչ մեկում բացահայտված չեն հասարակության եւ պետության կարիք եւ բացառիկ գերակա հանրային շահ հասկացությունները, առավելևս թե ինչ կարող է պետությունը գործադրել դրանց դեպքերում։ Այդպիսիք միայն կարող էին ընկածնել սեփականության իրավունքի սահմանապակման հիմքում, ինչպես նաեւ վիճարկելով այն, որ դրանք չեն համապատասխանել իրավական որոշակիության պահանջին։ Դիմումը հիմնավորվել է նաև նրանով, որ չկար այդ ժամանակ անշարժ գույքի վերաբերյալ կոնկրետ օրենք, որում սահմանված կլինեին օտարման բացառիկ կարևորությունն ու նշանակությունը, և նշված կլիներ, թե օտարվող անշարժ գույքը հասարակության և պետության որ կարիքների համար էր հատկապես բավարարման ուղղվելու։ Կառավարության վիճարկվող որոշումը առհասարակ պատկերացում չէր տալիս, թե ինչ պետական կարիքների մասին է խոսքը, և որևէ հիմնավորում չէր պարունակում, թե ինչ վաճառական կապ գոյություն ունի պետական կարիքների և վերցվող հողամասի վրա մի շարք առևտրային կազմակերպությունների կողմից իրականացվող առևտրային գործունեության միջև։ Մարդու իրավունքների պաշտպանի դիմումի հիման վրա իհարկե սահմանադրական դատարանը որոշմամբ արձանագրեց, որ հասարակության և պետության կարիքների համար սեփականության օտարման օրենսդրական կարգավորումը պետք է պարտադիր կարգով հիմքում ունենա այն ելակետային դրույթը, որ տվյալ գույքի նկատմամբ սեփականության իրավունքը կարող է սահմանապակվել կամ դադարել միայն սահմանադրության 31-րդ հոդվածով նախատեսված դեպքերում, երաշխավորելով սահմանադրական համապատասխան պահանջների կատարումը։ Այս որոշման ընդունմանը հաջորդեցին կառավարության կողմից համապատասխան օրենքի նախագծի մշակման աշխատանքները։ Նախագծի վերաբերյալ մարդու իրավունքների պաշտպանը նույնպես ներկայացրեց իր կարծիքը, ինչպես ազգային ժողով, այնպես էլ արդարադատության նախարարություն։ Ներկայացված առաջարկությունների մի մասն ընդունվեց, այնուամենայնիվ էական նշանակություն ունեցող առանձին առաջարկներ և դիտողություններ, այդպես էլ իմ վստահ դիտարկմամբ, առանց պատշաճ հիմնավորումների ներկայացնելու հաշվի չառնվեցին։ 2006 թվականի նոյեմբերի 27-ին ի վերջո ընդունվեց հասարակության և պետության կարիքների համար սեփականության օտարման մասին օրենքը։ Բարձրացված խնդրին քանիցս անդրադարձել է նաև իհարկե մարդու իրավունքների եվրոպական դատարանը։ Օրինակ, եվրոպական դատարանը 2009 թվականին կայացրել է որոշում Մինասյանն ու Սեմերջյանն ընդդեմ Հայաստանի գործով և գտել, որ խախտվել է սեփականատիրոջ իրավունքը, մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին Եվրոպական կոնվենցիայի առաջին արձանագրության առաջին հոդվածի հիմքով։ Սա փաստորեն մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կայացրած առաջին վճիռներից էր Երևան քաղաքում պետության և հասարակության կարիքների համար իրացման գոտում գտնվող սեփականության օտարման արդյունքում մարդու իրավունքների խախտման վերաբերյալ։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարան այս վճռի լույսի ներքո առավել կարևորեց նախնական համարժեք փոխհատուցման նշանակությունը, նա բացառիկ դերը հանրային գերակշահ ճանաչված տարածքների օտարման դեպքում։ Երևան քաղաքում պետության և հասարակության կարիքների համար իրացման գոտում գտնվող սեփականության օտարման արդյունքում Եվրոպական կոնվենցիայի խախտում արձանագրվեց, օրինակ, նաև Թադևոսյանն ընդդեմ Հայաստանի գործով և 2019 թվականի որոշմամբ, որով դատարանը նշեց, որ կոնվենցիայի առաջին արձանագրության առաջին հոդվածի հետ համատեղելի լինելու համար գույքի ձրկելը պետք է բավարարի նվազագույն պահանջներ։ Պետք է բխի հանրային շահից, պետք է հաստատվի հարտարածի հավասարակշռություն սեփականատիրոջ իրավունքների և համայնքային շահերի միջև և այլն։ Չնայած մարդու իրավունքների Եվրոպական դատարանի Հայաստանի Հանրապետության վերաբերյալ կայացված բազմաթիվ որոշումներին, որոնցում արձանագրվել է կոնվենցիայի թիվ 1 արձանագրության առաջին հոդվածի խախտում, և միաժամանակ Հայաստանի Հանրապետության վրա դրվել է դիմումատուներին որոշակի գումարներ վճարելու պարտավորություն, համակարգային առումով ես որպես մարդու իրավունքների պաշտպան գտնում եմ, որ շարունակում են չլուծված մնալ կառավարության համապատասխան որոշումներով դեռևս այն ժամանակ մի շարք բնակելի տարածքներ պետության կողմից բացառիկ գերակա շահ ճանաչելու, և ըստ այդմ 2007 թվականից սկսած նշված տարածքները ձեռք բերող տարբեր կազմակերպություններին օտարելու, սակայն մինչ օրս այդ տարածքների նախկին բնակիչներին կազմակերպությունների կողմից փոխհատուցում այդպես էլ չտրամադրելու հարցը։ Հասարակության և պետության կարիքների համար սեփականության օտարման մասին օրենքը նույնպես խնդրի վերջնական լուծմանը չհանգեցրեց։ Ինքս բարձրաձայնել եմ օրենքում առկա խնդիրները իմ գործնեության վերաբերյալ 2017 և 18 թվականների տարեկան հաղորդումներում, որոնք ներկայացված են խորհրդարան, հրապարակված են և ուղարկված են իհարկե երկրի գործադիր իշխանությանը։ Առանցքային համակարգային խնդիր է կառավարության համապատասխան որոշումներով մի շարք բնակելի տարածքներ պետության կողմից բացառիկ գերակա հանրային շահ ճանաչելու և ըստ այդմ
2007 թվականից սկսած նշված տարածքները ձեռք բերող տարբեր կազմակերպություններին օտարելուց հետո մինչ օրս այդ տարածքների նախկին բնակիչներին կազմակերպությունների կողմից համարժեք փոխհատուցում չտրամադրելու արձակ։ Միաժամանակ խնդրահարույց եմ համարում այն, որ օրենքում տեղ գտած ձևակերպումները կապված օտարվող սեփականության դիմաց նախնական համարժեք փոխհատուցում տրամադրելու հետ չեն նախատեսում արդարացի կարգավորումներ։ Այդ կարգավորումների ուժով սեփականությունը կարող է օտարվել ձեռք բերողի և օտարման ենթակա սեփականության սեփականատիրոջ միջև կնքվող պայմանագրի համաձայն, և այս դեպքում կողմերի համաձայնությամբ են միայն որոշվում օտարվող սեփականության դիմաց տրվող համարժեք փոխհատուցման չափը, ձևը, կարգը, ժամկետները, պայմաններն ու կողմերի պատասխանատվությունը։ Այսպիսով, ընկերությունները, առաջնորդվելով նշված կարգավորմամբ, համապատասխան տարածքներում նախկինում բնակվող անձանց հետ կնքել են իրացված տարածքների փոխարեն կառուցվելիք բազմաբնակարան շենքերում բնակարաններ տրամադրելու վերաբերյալ պայմանագրեր։ Մինչ օրս, սակայն, չեն տրամադրվել ոչ բնակարանները և ոչ էլ համարժեք փոխհատուցումը։ Այսպիսով, օրենքի ոչ բոլոր հոդվածներում է ամրագրվել նախնական համարժեք փոխհատուցում ձևակերպումը։ Փոխարենը որոշ տեղերում օգտագործվում է միայն համարժեք փոխհատուցում տերմինը, իսկ փոխհատուցման տրման չափը, ձևը, կարգը, ժամկետները, պայմանները, կողմերի պատասխանատվությունը որոշելը թողնված է կողմերի հայեցողությանը։ Ինձ հասցեագրված բողոքների շրջանակներում ուսումնասիրվել են ընկերությունների և օտարված տարածքների նախկին բնակիչների միջև կնքված պայմանագրերը։ Պարզվել է, որ վերոնշյալ իրավանորմի հիման վրա կողմերի համաձայնությամբ որոշվել է դիմումատուներին սեփականության իրավունքով պատկանող օտարվող գույքի դիմաց տրամադրել հետագայում կառուցվելիք բազմաբնակարան շենքերում բնակարաններ։ Այսինքն, պայմանագրով ըստ էության տարաժամկետվել է փոխհատուցման տրամադրումը հստակ կանխորոշված ժամկետով։ Նշված ժամկետը, սակայն, սպառվել է, իսկ համարժեք փոխհատուցում չի տրվել, և պարզել չէ առանձին դեպքերում, թե փոխհատուցումն ընդհանրապես կտրվի, թե ոչ։ Ուսումնասիրելով բողոքներում շարադրված հանգամանքները, նշված իրավական նորմերի լույսի ներքո մարդու իրավունքների պաշտպանը հանգում է հանգելյան եզրահանգման, որ օտարված տարածքների նախկին բնակիչներին սեփականության իրավունքով պատկանող կենտրոն վարչական շրջանի Արամի, Բուզանդի, Ֆիրդուսի, Հանրապետության, Խանջյան փողոցներում և Կոնդ թաղամասում գտնվող բնակերի տարածքները նախնական համարժեք փոխհատուցում պայմանի կոպիտ խախտմամբ համապատասխան պայմանագրերով օտարվել են 30-ամսյա ժամկետում նորակառույց բազմաբնակարան շենքերում բնակարաններ ձեռք բերելու, այսինքն համարժեք փոխհատուցում ստանալու օրինական ակնկալիքով, սակայն դա նույնպես մինչ օրս հաշվի չի առնվել, իսկ նյութական միջոցը ձեռք բերելու օրինական ակնկալիքը, որն ինչպես համրագրված է նաև եվրոպական դատարանի նախադեպային պրակտիկայում, ևս գույք է համարվում։ Վերոգրալից հետևում է, որ քաղաքաշինական նպատակներով որպես բացառիկ գերակա հանրային շահ հասարակության և պետության կարիքների համար նշված տարածքների օտարումը չի բխում հանրության շահերից, քանի որ նախ նշված տարածքների շատերում որպես փոխհատուցում կառուցվող շինությունները, բազմաբնակարան շենքերը չեն ծառայում իրենց նպատակին, տարիներ շարունակ մնացել են կիսակառույց, և երկրորդը չեն բխում հանրության շահերից, քանի որ օտարված տարածքների նախկին իրավատերերը ստիպված են եղել տարիներ շարունակ բնակվել վարձակալական հիմունքներով, արդյունքում մինչ օրս չստանալով համարժեք փոխհատուցում։ Հաշվի առնելով օրենքի ուժով պայմանագրերի կնքման ձևավորված բացասական պրակտիկան, անհրաժեշտ է խնդիրը կարգավորել ոչ թե կառավարության գերակա շահ ճանաչելու մասին յուրաքանչյուր որոշումով կամ այլ կերպ օտարվող տարածքի դիմաց ապագայում կառուցվելիք շենքի բնակարանի տրամադրումը որպես փոխհատուցման ձև բացառով դրույթով, որը թեև նույնպես կարող է լինել դրական, այլ անհրաժեշտ է խնդիրը կարգավորել օրենքում փոփոխություններ կատարելու միջոցով։ Հաշվի առնելով վերը նշվածը, իմ ելույթում նշված բոլոր դրույթները, կարևոր է ընդլայնել նաև պետության սուբսիդիար պատասխանատվության շրջանակը, որը այսօր նույնպես խնդրահարույց է։ Սուբսիդիար պատասխանատվությունը անհրաժեշտ է տարածել ձեռք բերող կազմակերպությունների ու շահառուների միջև ոչ միայն ապագա, այլ նաև նախկինում ծագած իրավահարաբերությունների նկատմամբ, այդ մասով ևս կատարելով օրենսդրական համապատասխան փոփոխություններ, քանի որ ձևավորված բացասական պրակտիկայի ձեռք բերող կազմակերպությունները բազմաթիվ դեպքերով մինչ օրս չեն կատարել օտարման պայմանագրերով ստանձնած պայմանագրային պարտավորությունները։
Այս բոլոր խնդիրների հետ կապված իհարկե ներկայացված են թե հաղորդումներում, թե առանձին փաստաթղթերում, որոնք ուղարկվում են պարբերաբար իրավասում արմիններին կոնկրետ առաջարկներ։ Դրանք կոնկրետության բարձր աստիճան ունեն, որոշակյության բարձր աստիճան և մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակի առավելագույն հնարավորություններով, սիրելի քաղաքացիներ, ես հայտնում եմ պատրաստակամությունը լիարժեք աջակցելու դրանց ձևակերպմանը, այդ հարցերի լուծմանը և դրանք հաշվի առնելով ժամանակի սղությունը շատ ավելի մանրամասն արտահայտված են նաև այդ փաստաթղթերում։ Շնորհակալություն ուշադրությանը։